Երևանի ռազմական օդակայանում բաց դռների օր է, իրադարձությունը եզակի է, օրը տոնական ու խորհրդանշական։ Ռուսաստանի Դաշնության Միասնիկովի անվան ռազմական ավիացիոն ուսումնարանի կազմավորման տարեդարձի արդիվ հանդիսավոր ակորդով ազդարարվում է ռուս օդաչուների աշխարհահռչակ Վիտյազներ ավիախմբի ցուցադրական թռիչքների մեկնարկը Երևանի երկնքում։ Вы видите мастерство лётного состава именно Դուք կտեսնեք ավիախմբի վարպետությունը, թե որքան ներդաշնակ են գործում ու կատարում այնպիսի բարդ հնարքներ, ինչպիսին են օրինակ, երբ թռիչքի ժամանակ ինքնաթիռների միջև հեռավորությունը 1 մետրից անգամ պակաս է, սա պատրաստության չափազանց բարձր մակարդակ է պահանջում։ Это очень высокий уровень мастерства лётного состава. Բարձրագույն պիլոտաժի հնարքներ սու օթանավերով 4 մարտական հսկակործանիչներից բաղկացած խմբով բարդ շրջադարձեր ու իջեցումներ եւ իհարկե անմոռանալի ու ֆանտաստիկ տպավորություններ։ Ես կյանքում չեմ մոռանա։ Գնում էին շատ հետաքրքիր։ Շատ։ Մեծ թե փոքր տպավորված են բոլորը։ Ռուսաստանի ռազմաօդային ուժերի Վիտյազներ ավիացիոն խումբը աշխարհում եզակիներից է, որը բարձրագույն սավառնորդության հնարքներ է կատարում ծանր կործանիչներով։ Սա բավականին շատ պրոֆեսիոնալ բարձրագույն պիլոտաժի ուրեմն խումբը աշխարհի կարելի ասել լավագույններից մեկը։ Վիտյազներ ավիախումբը պարբերաբար ելույթ է ունենում Ռուսաստանի եւ արտերկրի ավիասրահներում ու հաղթական զորահանդեսների ժամանակ։ Օդաչուները վերջերս են վերադարձել Աբու Դաբիից, հերթական վայրեջքը կատարել Երևանում։ Կատարեցին շատ գեղեցիկ, շատ պրոֆեսիոնալ, իհարկե մենք բոլորս էլ շատ մեծ հաճույք ստացանք։ Շատ շնորհակալ ենք, որ այսպիսի հնարավորություն եղավ, որպեսզի մենք էլ դիտենք այս հրաշալի շոուն եւ մեծ բավականություն ստացանք ընտանիքի բոլոր անդամներով։ Բարձր տպավորություն։ Ինչ որ սպասում ենք, եթե տեսանք։ Результат прекрасный. Погода позволила Արդյունքը հիասքանչ էր։ Եղանակային պայմանները թույլ տվեցին օդաչուներին ցուսադրելու իրենց բացառիկ վարպետությունը։ Կարծում եմ, բոլոր ներկաները մեծ բավականություն ստացան, թող Երևանի երկնքում միայն այսպիսի խաղաղ թռիչքներ լինեն։ Пускай в небе Еревана будут только такие мирные полёты и только для того, чтобы люди получали удовольствие от того, что видели. Օրվա խորհրդի մասին նաև Հայաստանում Ռուսաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանն է խոսում։ Ընդգծելով ռուսական լեգենդար խմբի ցուցադրությունը Հայաստանում ոչ միայն բարձրագույն ավիացիայի եւ օդաչուական մարտարվեստի խորհրդանիշ է, այլ նաև երկու երկրների եղբայրական հարաբերությունների վկայություն՝ ի նշան բարեկամության, հարգանքի ու համերաշխության եղբայրական հայ ժողովրդի նկատմամբ։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ